բոլոր քրիստոնյաների իդեալը պիտի լինի Քրիստոս։ Ոչ այս կամ այն հոգևորականը, ոչ այս կամ այն գործիչը, ոչ այս կամ այն մարդը, Քրիստոս, որովհետև այդ բոլոր մարդիկ, ովքեր աչքի են ընկել, հաջողել են ըստ իրենց Քրիստոսին նմանվելու մղման։ Ես պատմել եմ ձեզ, թե ինչպես մի հնդիկ, որը Քրիստոսին էր կարոզում, երբ գալիս է Անգլիա, եւ երբ մի տան դուր է ծեզում, որտեղ Քրիստոսի խոսք է մի քիչ խոսում, տան մյուս անդամները, որը տանը չէին, երբ երեկոյան գալիս են, ովքեր լսել էին այդ հնդիկին, ասում են, գիտեք, այսօր Քրիստոս է եկել մեջը։ Որտեղ այդ հնդիկի մեջ Քրիստոս էին տեսել, չնայած անգլիացու համարը հաստատ հնդիկը հեչ Քրիստոսին նմանեցնելու մարդ չէ։ Այն անգլիացին, որ դարեր շարունակ ոտի կրնկի տակ է պահել հնդիկին և դիտել իբրև ոչ մարդ չէ։ Երբ պատկերացնում եք այդ ցածր համարվող մարդկանց միջից մեկին, ինչ աստճան իր ներսում պիտի Քրիստոսի զգացողությունը փոխանցած լինի, որ ասի, այ այսօր մենք դու Քրիստոս ենք։ Այդ աստճան մարդու մեջ Քրիստոս էր տեսնում։